Վահե ջան, ինչով եք կարևորում այսօր այստեղ գտնվելը։ Այսօր այստեղ գտնվելով մենք մեր պահանջն ենք բարձրացնում համայն աշխարհին ու այս ժամանակահատվածում այդ պահանջների մեջ է մտնում նաև, որ Թուրքիան տարիներ հետո պարտավոր է ընդունել իր կատարած ոճրագործությունը։ Իսկ ինչ եք կարծում, այսօր այստեղ գտնվելը ցանկացած հայի պարտքն է։ Միանշանակ ցանկացած հայ, թեկուզ տարբեր շրջաններում, հենց իրենց բնակավայրերում կարող են իրենց պարտքը իրականացնել, իրենց պահանջատիրության ձայնը բարձրացնելով։ Իսկ ինչ կոչ կանեք դուք որպես երիտասարդ հայ երիտասարդությանը։ Նոր երիտասարդությանը իմ կոչը հետևյալն է՝ համախմբվեք, տեր կանգնեք ձեր հայրենիքին։ Այսօր բոլոր հայերի սուրբ պարտքն է լինել այստեղ, իրենց հարգանքի տուրքը մատուցելու ցեղասպանության անմեղ զոհերին։ Չնայած իմ տարիքին, բայց ես իմ պարտքն եմ համարում լինել այստեղ։ Ես հայ եմ, ես պահանջատեր եմ։ Նման բաները կրկնվում են անընդհատ եւ կրկնվել են մեր կյանքում։ Ես ինքս արցախցի եմ եւ ամբողջ ժողովուրդը պիտի, ամբողջ աշխարհը պետք է ասի ոչ նման դեպքերին, նման ողբերգություններին, նման ոճրագործություններին։ Ես ֆրանսահայ եմ, ֆրանսահայ եմ, գործ այստեղ գործ ունեի եւ այդպես կարգադրեցի, որպեսզի ճիշտ ապրիլ 24-ին համապատասխանել, որտեղ սա իմ ծնողքը Եղեռնի փրկվածներն են, այնպես որ ամբողջ մանկությունս ադոր հետ մեծացա, ասենք։ Եվ միշտ երբ որ գնամ, այստեղ հանդիպեմ, որպեսզի տեսնեմ, որ այդպես շատ վատ դավադրություն է, շատ հերակրկիտ է։ Այո։